Առանց ձեզ հարգելի հայրենակիցներ, նույն տապանե տաղավարում ձեզ հետ կրկին ազգային օրակարգ հաղորդաշարն է։ Եվ այս թողարկման ընթացքում քննարկումը վարելու են ազգային օրակարգ կուսակցության գործադիր քարտուղար պարոն Արա Գասպարյանը եւ ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ Հայկ Փաթյանը, այսինքն ես։ Պարոն Գասպարյան, անցնենք արդեն բուն խոսակցությանը քննարկվող թեմաներին։ Եվ առաջի հարցը, որի մասին ես ուզում եմ մենք զրուցենք, ինքը արդեն տևական ժամանակ է ակտուալ է եւ պերմանենտ պահպանում է ստեղծության իր ակտուալությունը։ Դա այդպես սահմանային, չասենք, շփման գծում տիրող իրավիճակն է։ Ազգային օրակարգ կուսակցության տարբեր ներկայացուցիչներ, տարբեր առիթներով բազմիցս նշել են, այդ թվում նաև մենք, որ այս տաղավարում նույնպես, որ ըստ էության ադրբեջանական կողմը այս պայդրությամբ ցկտում է ստանալ եւ կարծես թե հաջողացնում է մաքսիմալը հնարավոր իրավիճակներում։ Խոսքը վերաբերում է մասնավորապես նաեւ շփման գծում եւ տեսնում ենք արդեն պերմանենտ, այսինքն մշտապես այս քանի տարի ականատես են լինում շորս սահմանային միջադեպերի, որոնց արդյունքում հետո պարզ է դառնում, չնայած մեզ համար դա ի սկզբանե պարզ էր, որ ադրբեջանական կողմը իր դիրքերն է բարելավում, այսինքն մարտավարական, դեղ չգիտեմ, ստրատեգիկ, ռազմավարական դիրքերն է ամրապնդում, եւ այդ ընթացքում անընդհատ առաջ է գալիս եւ նոր բարձունքներ վերցնում։ Ну, մասնավորապես կարող ենք ասել վերջի դեպքերը, տեղ համայնքում, տեղ գյուղի այդ իրադարձությունները եւ կրկին պարզ դարձա, որ այնտեղ նորից ադրբեջանական կողմը ունեցել է դիրքային առաջխաղացում եւ պարզ է, որ այդ դիրքային առաջխաղացման նպատակը կրկին բարձր դիրքեր զբաղեցնելն է, այդպես կամ նախահարցակ դիրքեր զբաղեցնելը, կամ եթե, չգիտեմ, այստեղի դեպի մի բան լինի, երբևիցե դրան պատրաստվելն է, եւ այս հրա մասին անկեղծ ադրբեջանական կողմը շատ նորից անկեղծ է եղել եւ հայտարարել է, որ նրանք ամբողջ բարձունքները վերցրել են, հսկում են այդ բոլոր ճանապարհները եւ հիշում եք, չէ՞, Ալիևի հայտարարությունը առայն, որ սահմանագծում է սահմանազատումը պետք է լինի այնպես, ինչպես մենք ենք ուզում, ոնց ուզենք, ոնց ասենք, այդ սահմանը դες պետք է լինի։ Եվ եթե անդրադառնանք, մի քիչ երկար ստացվեց, հեսա դուք անդրադառնաք պարոն Գասպարյան, եւ եթե այսպես անդրադարձ կատարենք, ինքը եթե այս աստիճանի զավեշտալի չլիներ, չգիտեմ, կամ ողբերգական չլիներ, իսկականից ուրիշների հետ լիներ, սա զավեշտ էր, որ ազգային անվտանգության մեր կողմից, հա, հայտարարել էին, որ այնտեղ էսկալացիա չեն ուզում գնան, այդ մի խոսքով մի անհեթեթ, մի աբսուրդ բան, էսկալացիայի չեն ուզում գնան եւ այդ պատճառով ստերության դիրքեր են անընդհատ զիջում, այսինքն այս իրավիճակի մասին նույնպես նորից եւս մեկ անգամ բարձրացնենք, որ եւ Հայաստանում ապրող մեր հայրենակիցները եւ Բովանդակ աշխարհասփյուռայությունը հասկանա, թե օրեցօր կամ ժամ առ ժամ ինչ աս իշխանությունը շարունակում է մնալ իշխանության, այս վարչակարգը ինչ անդառնալի, կարող ենք ասել, արդեն եւ հայության գոյության հետ անհամատեղելի վնասներ ենք կրում այս իշխանության ամեն մի վարքյան գոյության հետ միաժամանակ։ Այսինքն, երբ մենք գտնվում ենք տարեսկզբին տեղյուղում, դիմացի բլուրը փաստորեն որտեղ սամանային գոտի էր եւ բլուրը պաշտպանված չէր։ Բլուրից անմիջապես հետեւ այն մեր անցակետը, որ կար դեպի Բերձոր տանող, այդ անցակետի աջ կողմի բլուրը, անցակետից կամ ձախ կողմի բլուրը, եթե գնում ես Արցախ, այդ բլուրի հետևում ադրբեջանցիներն է եւ այդ բլուրը չէր պաշտպանում, այնտեղ մենք դիտակետեր կամ հենակետեր չունեինք։ Իսկ սամանի երկայնքով կան բազմաթիվ հատվածներ, որոնք չեն պաշտպանում։ Հիմա մենք խոսում ենք այն մասին, որ ադրբեջանցիներն առաջ են եկել, բայց սա ըստ էության եղել փոխադարձ պայմանավորվածություններով։ Իհարկե ադրբեջանցիները վարում են Սալյամիի քաղաքականություն, կտոր-կտոր երկրից մասեր պոկելու քաղաքականություն, որպեսզի սրացումներ ավելորդ էսկալացիա, ավելորդ ռազմական գործողություններ եւ կորուստներ չունենան եւ միջազգային տարատեսակ ճնշումներ չունենան, բայց ըստ էության սա արվում է փոխադարձ պայմանավորվածություններով։ Այնպես չի, որ ադրբեջանցիներն առաջ են եկել եւ մերոնք էլ չգիտեն, որ ադրբեջանցիներն առաջ են գալու։ Մերոնք զորքերը հանել են, այդ
Ու պայմանականներով։ Չեն պաշտպանել, պայմանական հայկական կողմը։ Պայմանական չեն դադարել են պաշտպանել ինչ-ինչ հատվածներ այդ հատվածներում եւ այն հատվածներում, որոնք ընդհանրապես զորքեր չեն եղել, ադրբեջանցիներն առաջ են եղել։ Այսինքն երկու բան կա, եղել են հատվածներ, որոնք պաշտպանվել են, եղել են հատվածներ, որոնք ընդհանրապես պաշտպանված չեն եղել։ Ադրբեջանցիներն էլ առիթից օգտվելով առաջ են եկել, որովհետեւ եթե այնտեղ դիմադրություն լիներ, պարզա նրանք այդ քայլին չէին գնալու։ Այսինքն սա փոխադարձ պայմանավորվածություններով արվում։ Եվ փոխադարձ պայմանավորվածություններով սրանք գնում են Ադրբեջանի հետ այդ փոխադարձ պայմանավորվածությունների դաշտում, ուզում են գնալ Ադրբեջանի հետ սահմանազատման եւ սահմանագծման։ Եվ ադրբեջանցիներն էլ իրենց մոտեցումները Ալիևը մասնավորապես չի թաքցնում, ասում է սահմանը դնելու այնպես, ինչպես մենք ենք ուզում։ Այսինքն ինքը ինչ խելքին բրթի, դա էլ համարելու է սահման։ Այստեղ եթե խոսում էին նախկինում 36 թվականի քարտեզների մասին կամ 33 թվականի, 76 թվականի, հիմա ընդհանրապես այդ թեման էլ չկա, կամ ռուսական գենշտաբում եղած ինչ-որ քարտեզների մասին, իբրև ռուսներն էլ միջնորդություն էին անում, որովհետև իրենք էլ այդ գաղտնիքին տիրապետում սահմանի հետ կապված։ Հիմա ընդհանրապես դրա մասին խոս չկա։ Ալիևը ասում է, կլինի սահմանը այնպես, ինչպես մենք կուզենք։ Ընդհանրապես այս կարգի խոսակցությունները սահմանազատման, սահմանագծման, սրանք հայկական կողմից չեն ենթադրում ազգային շահերի պաշտպանություն, սահմանի հարցում կոշտ մոտեցումներ, սրանք ենթադրում են Ադրբեջանի հետ պայմանների համաձայնեցված ընդունում։ Եվ այստեղ այս վարչակարգից այլ բան սպասել անհնարին է։ Ինչը նշանակում, մենք կսպասենք, մենք իրավիճակը շտկել ենք եւ մենք գործում ենք ԱԱՀ-ի հայտարարությունն եմ ասում, մենք գործում ենք էսկալացիա թույլ չտալու տրամաբանությամբ։ Այսինքն այդ էսկալացիա թույլ չտալու տրամաբանությամբ ադրբեջանցիները կարող են գալ հասնել Երևան կամ կարող են գալ հասնել ավտոկայան։ Ինչ է նշանակում էսկալացիա։ Ձեր գործը էսկալացիա թույլ չտալն է, թե ձեր գործը երկիրը պաշտպանելն է, սահմանները պաշտպանելն է։ Հիմա դուք ձեր ֆունկցիաները ճշգրտեք, ձեր ֆունկցիաները մերս ասեք, որ մենք իմանանք։ Մենք իմանանք դուք այդ ինչի համար եք էսկալացիա թույլ չտալու համար եք, թե երկրի սահմանները պաշտպանելու համար։ Ակնհայտ է, որ այն ֆունկցիաները, որոնք ձեր վրա դրված են, երկրի անվտանգության պաշտպանություն, հակահետախուզական գործունեություն, հետախուզական գործունեություն, այդ կարգի ֆունկցիաները դուք չեք կատարում։ Ձեր ֆունկցիաները, ձեր ֆունկցիոնալ պարտականությունները եւ ձեր գործառույթները այն ինչ որ դուք այսօր անում եք, մեկը մյուսին չի համընկնում։ Եվ այլ բան այդ կառույցից սпасելի չէ, եւ այդ պատասխանը ցույց է տալիս իրերի այն վիճակը, որ մենք այսօր ունենք։ Այսինքն մենք ունենք կառույց, որը իր գործառույթները չի իրականացնում։ Եվ ընդհանրապես պետական միայն այդ կառույցի վրա չէ, որ պետք է կենտրոնանալ, բոլոր պետական ինստիտուտները ինչ-որ դադարել են գոյություն ունենալ։ Նրանք բանակը շարունակում են թուլացնել, բանակը շարունակում են, ինչ-որ իմիտացիա կատարվում բանի հետ կապված, ռեֆորմների սրի հետ կապված, բայց այդ ամենի չէ մենք տեսնում ենք, ականատես ենք լինում։ Անընդհատ մեր հատկապես անվտանգային ինստիտուտներն են թիրախի տակ, անվտանգային պաշտպանական ինստիտուտները, եւ անընդհատ այդ դրանք տանում են այս իշխանությունները, տանում են այդ ինստիտուտները դեգրադացման ճանապարհով։ Անընդհատ մենք եւ այդ process-ը շարունակվելու է, որովհետեւ երևի թե պայմանավորվածություններ ունեն, որ այս պետքի բանակ բանավոր, մենք գիտենք, չէ՞, բանավոր պայմանավորվածությունների դաշտում են սրանք գործում։ Մենք գուցե ինչ-որ բանավոր պայմանավորվածություններ ունեն այդ մասով, գուցե այլ ինչ-որ խաղեր կան այս իմաստով, բայց ակնհայտ է, որ մենք այն ժամանակը, որ մենք մնացել ենք ոչ Ադրբեջանի հետ հաջորդ բախում, դրանց շատ դեպքերում մենք ասում ենք, որ նույնիսկ այդ բախմանը կարողա չգահասնի, նրա կամաս-կամաս վերցնում են, կամաս-կամաս վերցնում են եւ ներսից են երկիրը շարունակում վերցնել, եւ այդ դեմոգրաֆիական եւ սահմանների բացման, տնտեսական, դեմոգրաֆիական, քաղաքական արտարատեսակ այլ էքսպանսիաների արդյունքում նրանք կարող են երկիրը ներսից հանգիստ վերցնել։ Այնուամենայնիվ մեզ շատ քիչ ժամանակ է մնացել
այդ ամեն ինչին դիմակայելու, բայց մենք այդ ժամանակը մսխում ենք այս իշխանությունները, այդ ժամանակը մսխում են այս իշխանությունները, մեր ժամանակն են մեր ժամանակն են մսխում եւ դա արվում է միտումնավոր, այո, եւ երկինն էլ մաս-մաս կտոր-կտոր հանձնում են ջերմուկի դեպքերը, դրանից առաջ Սիսյանի դեպքերը, դրանից առաջ տեղի դեպքերը, էլի ինչ-որ մի տեղ, եւ մեր հասարակությունն էլ ըստ էության այդ ամեն ինչի հետ համակերպվել է, դե տեղ յուղը եսի որտեղ է, եւ հետո դուք նայեք քարտեզի վրա տեղ յուղը որտեղ է, կարելի ասել տեղ յուղը Երևանում բնակվողի համար Կամչատկայի կողքն է։ Այդ նույն տրամաբանությամբ տեղ յուղի բնակիչների համար այդ տեսակ Կամչատկայի տպավորություններ թողնում, օրինակ միգուցե Հադրութը։ Հադրութը, այո։ Եվ հիմա տեսնում ենք ինչ ալենում, հա, դե սա տրամաբանությունն է, հենց այսպես էլ օրինաչափություն է սա։ Այսինքն հասարակությանը սովորացնում են, սովորեցրել են հանձնելու մտքին եւ շարունակում են հանձնել, եւ այդ սա քաղաքական գործընթաց է, սա պլանավորված գործընթաց է, եւ այս գործընթացը ընդհանուր առմամբ տեղավորվում է թուրքական ծրագրերի մեջ, եւ այդ ծրագրերի հիմնական թիրախը հայկական պետությունն ու հայկական պետականությունն են։ Հայկական պետություն, հայկական պետականություն չպետք է գոյություն ունենա, նրանք ամեն ինչ անելու են դրան հասնելու համար, խոսեն խաղաղության օրակարգից, խոսեն բանակցություններից, խոսեն սահմաններ, բայց բոլոր նրանց գործողությունները թուրք-ադրբեջանական տանդեմի եւ նրանց կողքին կանգնած եւ նրանց թելեթելող ռուսների հիմնական խնդիրը հայկական պետականության թուլացումն է, սա եւ ոչնչացումը։ Պարոն Գասպարյան, ես եւս մեկ անգամ մեզ դիտողների համար ուզում եմ մենք միատ մեր իրավիճակը, ինքը իրականում ինձ համար ունիկալ իրավիճակ է, ֆիքսենք։ Ուրեմն այս պայդրությամբ Հայաստանում իշխանության է գտնվում վարչախումբ, եւ ընդհանրական առումով, հա, իշխանական համակարգ, որի մի մասն է այս վարչախումբը մասնավորապես, որը ըստ էության ունի մի գերխնդիր։ Այդ գերխնդիրը ամբողջությամբ ձևակերպվում է իշխանությունը պահելու մեջ։ Այսինքն այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանի վարչակարգի հիմնական խնդիրը այս տարածքում, եւ ընդ որում էական էլ չի, թե տարածքի անունը ինչա լինելու, իշխանալու, չափերը կարևոր չի, ում տիրապետության ինչա լինելու, դա իրաց բացարձակ չի դակրում, հետաքրքրում է որ ինչ որ լինի, եւ այդ ինչ որ լինի պետքա լինի համաշխարհային խաղացողների համաձայնությամբ կոնսենսուսով, իրանք այդտեղ մնան, ուղղակի համանան, որովհետև այս իրենց համար իշխանությունը նախ իրենց երաշխիքներ է տալիս, որովհետև այն ինչ իրենք արել են, դա վերջում մի օր բացահայտվելու է, եւ հայությունը հասկանալու է, թե դա ինչ մասշտաբների, ինչ խելահեղ եւ անհասկանալի, անպատկերացնելի մասշտաբների դավադրություն եւ թշնամանք է լինելու հայության նկատմամբ։ Եվ հիմա ստացվում է մի վիճակ, հա, որ մեր դեմ են մեր թշնամիները, մեր ոխերին բարեկամները եւ այլն, բայց ամենա ըստ էության այս միտքը մենք անընդհատ ասել ենք, հա, ամենակարևորը եւ ամենամիգուցե սարսափելին վտանգավորը նա է, որ Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող իշխանությունները հենց իրենք են դեմ, հենց իրենք են գործում հայության շահիր եւ հայկական պետականության դեմ։ Իրենք համագործակցում են թշնամիների հետ, իրենք այդպես կամաց-կամաց հանձնում են, իրենք կազմակերպում են անկազմակերպ պարտություն, այսինքն այն անկազմակերպվածությունը, որ կար, դա կազմակերպված անկազմակերպվածություն էր։ Այսինքն այս իրավիճակը մենք պետք է հասկանանք, եւ մենք բազմից ենք երևի 20 թվականից հետո։ Դե այսօր էլ օգտվում են այդ սահմանային միջադեպերի հետ կապված, այսօր էլ օգտվում են, որպեսզի Ադրբեջանը ունենա առավել նպաստավոր տակտիկական եւ տակտիկական օպերատիվ ճարապարհները վերահսկի, քաղաքների վրա լինի, լեռների վրա։ Եվ պլազդաբը ըստ էության հասկանալի է, որ սա հետագա ռազմական էսկալացիայի համար նոր պլազդարմեր են ստեղծում, եւ դրան արձագանքել, որ մենք չենք ուզում էսկալացիոն, մենք գործում ենք այն տրամաբանությամբ, որ էսկալացիա թույլ չտալ, երբ որ հակառակորդը պլազդարմ է ստեղծում, ես չգիտեմ, դրան գնահատական տալնել ավելով, այսինքն պատկերը շատ պարզ է։ Եվ սրա մասին էլ ենք, չէ՞, մենք անընդհատ ազգային օրակարգ կուսակցության տարբեր ներկայացուցիչներ նշել են, չէ՞, որ այս վարչակարգի դեմ եւ այս իշխանական համակարգի դեմ պայքարը մի տարբերակ պետքա, մի ձևաչափ պետքա ունենա, մի տրամաբանություն պետքա ունենա,
Նրանք ովքեր որ համագործակցում են, նրանք ովքեր որ քո ճշնամիների հետ են, շահերն են սպասարկում եւ օտարահպատակ են, դրանց դեմ պայքարի ինչ բնույթ պետք է գրի։ Դա եւ հայոց պատմության մեջ է տեսանելի դարերի ընթացքում, եւ համաշխարհային պատմության մեջ դրա համար լի հուսանելի տարբերակներ կան, օրինակներ կան։ Դա ազատագրական պայքարն է, չէ՞։ Ի վերջո, մենք մի քանի անգամ նորից ասել ենք, չէ՞, մա ինչ տարբերություն, որ օրինակ Հայաստանի այսօրվա իշխանության ներկայացուցիչների ազգանունները լինեին օրինակ ասենք Օղլիով կամ Եվով կամ Օվով, ասենք ինչ կարելի, օրինակ ինչ կարելի նրանք անեն, որ նույն այս յան վերջավորություններով մարդիկ ի վերջո չեն անում։ Եվ այս ամենի դեմ պայքարը պետք է կրի ցանկացած այլ տիպի պայքար, ինքը կամ պայքարի իմիտացիա է, հայության ուշադրության շեղում է, եւ ինչ որ կեղծ պրոցեսների տպավորություն իմիտացիան էլ է, որտեղ իրականում այս ամեն ինչից հնարավոր է այս ամեն ինչի դեմ դառնալ միայն ազատագրական պայքարի ձևաչափով։ Սրանցից պետք է բարի զբուն իմաստով ազատագրվել, երկիրը ազատագրել է պետք սրանցից, եւ ցանկացած մարդ ու ուժի անձին մեզ հիմնական նպատակը եւ գործելա ոճը պետք է լինի հենց այս տրամաբանության մեջ ազատագրական պայքար։ Թե ինչ ձևով, ինչ ձևաչափով, դա արդեն թող ամեն մի ուժ կամ ընդհանուր ժամանակի ընթացքում արդեն հասկանալի կդառնա։ Հիմա ես ուզում եմ արդեն մենք անդրադառնանք երկրորդ հարցին։ Երկրորդ հարցը միջազգային իրավիճակում այսօրվա իշխանությունների գործելա ոճն է։ Մասնավորապես այդ հիշում ենք Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը Զախարովան, այո, խոսեց ինչ որ հապկի առաքելություն, մեկ նշած դիտորդական առաքելություն, մեկ էլ շուտ ձևակերպում արեց ու պատահական չէին այն ձևակերպումը։ Եմ մի ձևակերպում է, թե չեմ սխալվում, դուք եք դիտորդներ, դիտորդներ եւ հաղապահներ։ Այս վերաբերում է Հայաստանի սահմանին։ Դրա մասին ասես, հետո ասես հայ գնդակը Հայաստանի դաշտում է։ Հետո իշխոր ամերիկյան պենտագոնի կայքում հոդված հրապարակվեց, որ հայկական կողմը պետք է մասնակցի իշխոր Defender 23 այդ զորավարությունը, դա պարզվեց, որ չէ։ Այսինքն էս ի՞նչ ա վիճակը, ի՞նչ ա կատարվում ըստ մեկ գիտեք, եւ Մարիայի Զախարովայի հայտարությունը, եւ պենտագոնում եղած այդ հայտարությունները, կայքում հայտնվել, չհայտնվել, ընդհանուր առմամբ համագործակցություն արևմուտքի հետ եւ համագործակցության խորությունը եւ բովանդակությունը, երբ որ նայում ես, ասես որ խորություն կա, ոչ բովանդակություն կա այդ համագործակցության մեջ, հասկանում ես, որ սրանք ինչ-որ ցնցումների մեջ են։ Սրանք մեկ սրանց հետ են ուզում պայմանավորվել, մեկ նրանց հետ են ուզում պայմանավորվել, մեկ ստեղ են մի բան խոսք տալիս, մեկ արևմուտքում են մի բան խոսք տալիս, մեկ ռուսներին են ինչ-որ մի բաներ պայմանավորվում, այսպես ասած անորոշությունների ու ցնցումների ինչ-որ անլուրջ քաղաքականություն է, եւ այդ ամեն ինչի հիմքում մի բանն է, ինչպես դուք ասեցիք, իրենց սեփական քնձռոտ իշխանության պահպանությունը, պահպանումը Հայաստանում, եւ կապ չունի նորից են կրկնվում, թե ինչ տարածքի վրա նրանք իշխեն։ Նրանք լուծում են մի խնդիր, նրանք որ ոչ թե Հայաստանը պատերազմին պատրաստելուն, ոչ թե բանակը վերափոխելուն, ոչ թե անվտանգային համակարգը ուժեղացնելուն, ոչ թե արտաքին քաղաքականության մեջ առավել հասկանալի եւ ազգային շահերից բխող քաղաքականություն վարելուն եւ տարատեսակ աշխարհական կենտրոնների հետ հարաբերությունների կարգավորում, նոր բովանդակության հաղորդում, նույն Ռուսաստանի հետ հարաբերություններում նոր բովանդակության հաղորդում, արևմտքի հետ, արևմուտքի հետ հարաբերություններում նոր բովանդակության հաղորդում, չինական ուղղությամբ աշխատանք, հնդկական ուղղությամբ աշխատանք, Իրանի հետ աշխատանք, չկա նման բան։ Սրանց հիմնական նպատակը սեփական իշխանության պահպանությունն է, եւ դա անում են ամենա փնթի ձևերով, ստեղ խափեն, ստեղ խոստան, ընդեղ խափեն, ընդեղ խոստան, միայն թե նրանք կարողանան իրենց իշխանությունը պահպանել։ Ազգային շահեր են, կհանձնենք, ինչ որ դիրքեր են կամ ինչ որ գյուղեր են կամ ինչ որ բաներ են, հա, տարածքներ են, ասում են, չէ՞, մեր խնդիրը տարածքները պաշտպանելը չի, մեր խնդիրը քաղաքացիներին պաշտպանելն է։ Եկեք քաղաքացիներին, եթե բոլորին հավաքենք Երևանում, այդ խնդիրը ավելի հեշտ կլուծել։ Չի, ո՞մա պետք է Սիսիանի սարերում կռվել։ Առաջին հայացքից էլ հա իրենք հայտարարում են, չէ՞, դրա մեջ։ Եվ ընդհանրապես եւ գալիս ենք Լևոն Տեր-Պետրոսյանի թեզին։ Մեր պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածության մեջ է։ Իսկ մենք չպետք է պաշտպանվենք, մենք չպետք է ունենանք բանակ, չպետք է ունենանք այս, այն, սրանց հիմնական խնդիրը դա է։ Դրա համար այսօր
Այսինքն բավականին խորքային հայտնվել են հովանդակության գործունեությունա դրա մեջ հիմքում դրված։ Այսինքն գաղափարական այդ բոլոր սրանց բանի քաղաքականության գաղափարական հենքերը կան, այո, քաղաքականության թույլ Հայաստանի բանն է, տեսլականն է, թույլ Հայաստան 29840 կիլոմետրով կամ եթե դա էլ չի, ոչինչ մի քիչ էլ կարա պակաս լինի, բայց ամենակարևորը իրենք կարողանան այս տարածքում իշխանություն բանեցնել։ Հայաստանը որպես գործոն, դա էական չի, կարևոր չի, այսինքն այստեղ սրանց եւ թուրքերի շահերը մեկը մյուսին համապատասխանում են, թուրքերն էլ ուզում են որ սա կամ մեծ շահերը, բավականին սինխրոն աշխատում են այդ կողմի հետ։ Սրանք շատ նույնիսկ հայտարարությունների մակարդակով է սրանք շատ սինխրոն աշխատում, տեսեք, այնտեղ դասալիքների թեման ինչպես եղավ, այնտեղ 11000 ասացին, այստեղ 11000, այսինքն նույնիսկ հայտարարությունը իմիջը եւ սա առաջին դեպքը չի հայտարարությունների մասում էլ իրար է սա։ Մենք պետք է նշենք, որ այստեղ կան, եթե նախկինում ասում էինք ռուս թուրք ադրբեջանական տանդեմ, այստեղ բայց մի բանն էլ ենք մենք չենք նշում, այս երբ այսօրվա իշխանություններ է կամ այսօրվա վարչակարգը, այսինքն սա էլ նրանց 4-րդ դաշնակիցն է հայության դեմ։ Սրանք այս մենք պետք է խոսենք երևի քարյակի մասին, իհարկե քարյակի մեջ սրանք են ամենա ստոր դերակատարում ստանդարտ եւ չնչին բութեր չեն եւ չնչին բանանողն են, հա, դերակատարն են, դերակատարը չէ, օպերատորն են, բայց մեր մեծագույն խնդիրն են, բայց մեր մեծ, այո, մեր մեծագույն խնդիրն են, որը պետք է, որից պետք է ազատվել, մեր մեծագույն խնդիրը իրականում իրանք են, սա որից պետք է ազատվել, դրանից հետո եթե մենք այս խնդիրը լուծենք այն մնացածի հետ, Դժվար է, բայց հնարավոր է խնդիրները լուծել։ Այսինքն եւ հարաբերությունների վրա ֆորմատավորման եւ այն երկուսի հետ էլ արդեն կոշտ հարաբերությունների դաշտի մտնես։ Ի վերջո դու պիտի գնաս Բախումների, ի վերջո դա անխուսափելի է, եթե դու ուզում ես այս տարածաշրջանում գոյություն ունենաս։ Այլ տարբերակ դու չունես, այսինքն երկիրը պետք է պատրաստել, սրանց հեռացնել, երկիրը պատրաստել պատերազմի եւ գնալ մեր երկրի ռազմականացման ուղիով։ Մենք այլ եղանակ չունենք եւ Արցախի հարցն էլ կլուծվի, սահմաններն էլ կվերականգնենք գոնե սեպտեմբերի 27-ի 20-ականի ժամանակի մեջ, որոշակի ժամանակի եւ որոշակի նախապատրաստական փուլ եւ ինտենսիվ աշխատանքից հետո այդ ամեն ինչը հնարավոր անել, որովհետեւ այլապես մեզ հնարավորություն չեն տալու մենք այս տարածաշրջանում հանգիստ ապրենք։ Այս տարածաշրջանում եթե դու ուզում ես հանգիստ ապրել, եթե դու ուզում ես խաղաղություն ունենալ, դու պետք է ռազմաքաղաքական քո բալանսը կարողանաս հավասարակշռությունը, եւ ազգային, բնականաբար ազգային ազգայնական պետություն ունես, սա է միակ այս տարածաշրջանում ապրելու հնարավորությունը, այլ հնարավորություն չկա։ Դու չես կարող խոսել խաղաղության օրակարգից, դու չես կարող խոսել, չգիտեմ, համագործակցությունից, սրանից, նրանից, առևտրից, սահմանների բացումից, ազատ կոմունիկացիաներից, եթե չկա պատշաճ ռազմաքաղաքական բալանս։ Կարող ասեմ, մենք դիտարկում ենք, եթե թույլ կտաք, եւ հետո եւս մեկ հարցի կանդրադառնանք։ Ուրեմն մենք խոսում ենք գործող վարչակարգից, թեպետեւ նշում ենք, որ սա ընդհանուր իշխանական համակարգի այդ մոզաիկայի գունապնակի մեջ է։ Բայց ուզում եմ մի փոքր անդրադառնանք նաև ոչ թե գործող վարչակարգին, այլ իշխանական համակարգի մյուս դերակատարներին, որոնք երեք օղքերն աշխատում են։ Եվ ըստ էության անընդհատ այս կողքի համակարգի մյուս ներկայացուցիչներից մեծամասնության կողմից ինչա կատարվում, անընդհատ ինչ-որ պատկերի խզում է փոխում կա, այո, աղճատում, որպեսզի հայությունը ի վերջո չկարողանա տեսել, թե ինչ է կատարվում։ Ու մասնավորապես ասենք, դե գիտեք, մենք դա պատմությունից պատմական արմատներ ունի, էլի, այդ մետերն ու հակաները, չէ՞, մենք ժամանակին ունեցել ենք պարսկամետ, բյուզանդամետ, չգիտեմ, արաբամետ, ինչամետ, հիմա դե ունենք հստակ ռուսամետ, եթե անգամ ոչ նույնիսկ կարելի օգտագործել ռուսամոլ կամ արևմտամոլ կամ դրանց հակառակները։ Հիմա օրինակ շատ միջազգային իրադարձություններ այս մոտերի, մոլերի եւ հակաների մոտ այսպես շատ բանը, չէ, ներկայացվում հայությանը, սկսում են բանանել այդ որոշակի մատրիցաներ, արդեն ձևավորվել են որոշակի մատրիցաներ եւ սրանց տեքստերը արդեն տեղորված։ Ցանկացած միջազգային իրադարձությունը, օրինակ ասենք Սինզինպինի, այսը Ռուսաստանի Դաշնություն, այսպես ներկայացնում են, որ հեսա ձևավորվեց վերջին 3 հազարամյակի ընթացքում ամենալրջագույն, հզորագույն
չեն համամոլորակային միա դաշինք, որ հեսա բան անելու չեմ, տեզերքը գրավելու է։ Կամ այն մյուս կողմից ասում են, չգիտեմ, հեսա ՆԱՏՕ-ն գալու է, այստեղ զորքերը տեղավորելու է, այս սաղսարերի վրա իրա բաներն է դնելու, չգիտեմ, դրա համար էլ երբեմն շորտես մարդիկ կան, որ պատասխանատվություն են հայտնում, գրան այդ ՆԱՏՕ-ի զորքերին ուղեկցեն, բերեն այստեղ հասցնեն։ Բայց եթե գոնե չեն էլ կարողանում ուղեկցել, իրենց պարտքն համարում դրոշներով։ Հա, գոնե պատի, հա, ռուսական դեսպանատան շուրջ մի հատ այդ մարշը կատարեն։ Բայց այն էլ տեսանք, որ օրինակ էս հայ այդ Սին Ձինպին և Ռուսաստանի Դաշնության այդ այցից հետո, ասենք տեղի ունեցավ, օրինակ Ֆրանսիայի նախագահի այցը տեղի ունեցավ, կամ այնտեղ, եթե չեմ սխալվում, Ուրսուլա Վանդերլայնի, այո, այցը տեղի ունեցավ և Միացյալ Ազգերի Կազմակերպությունում Չինաստանի ներկայացուցիչը նույնպես ելույթ ունեցավ և այնտեղ հստակ արձանագրվեցին որոշակի համաշխարհային սկզբունքներ, որոնք ցույց տվեցին, որ այդպիսի տենց ինչ-որ համաշխարհային մակարդակի այլասներ ու դաշինքներ հլը որ այդպես որ աշխարհացուց բաներ պետք է անեն միանգամից մի 5 ժամվա մեջ, տեղի չեն ունենալու։ Բայց ակնհայտ միջազգային աշխարհակարգը շարունակում է մնալ անորոշությունը։ Էդ էի ասում, բայց ակնհայտ է, չէ՞, որ որոշակի պրոցեսներ են ծավալվում, պարսիկները հանդիպում են սաուդիտների հետ, չինացիները ռուսների հետ, Բայրամովը խոսում է Պարսկաստանի արտգործնախարարի հետ, այսինքն բոլոր տեղերից ինչ-որ բան է տեղի ունենում, պրոցես է գնում, երում է, անորոշությունները շատ են, անորոշությունների մեջ ցանկացած երկիր փորձում է իր շահերը ներկայացնել, հնարավորինս շատ տանել իր համար, եւ ես ամենի չեմ երևի այդ բարձ խուսափի ասել, կենտրոնում կամ կիզակետում հայությունն է, որի ներկայացնողները հոգ են տանում մի բանի մասին, ինչ հանձնեն, ոնց հանձնեն, ումը հանձնեն, որ ոչ մեկ դժգոհ չլինի, և այդ ամենու ընթացքում իրենք մնան կամ գուբերնիայի կամ չգիտեմ ինչի, ինչ-որ մի հատ տարածքի իշխանության, և այս ամբողջ էս հլ այդ ուզում պատկերացնել, այս տրագիկոմեդիան էլի, մենք այս սա ինչ ա էլի, այդ տեսակետից կա և որոշակի պարզություն իրավիճակի մեջ, ես մարդիկ պատրաստ են հանձնելու միայն թե իշխանության մնան, բայց այդտեղ բայց հանձնելու ձեռն են կրակնել, եթե չգիտեն ոնց հանձնել, հա, որովհետև այդ անորոշությունը ընդհանուր աշխարհակի անորոշությունը, սրանց համար խնդիրներ է ստեղծում, 20 թվականին լավ էր վիճակը, գիտեին ում պետք է հանձնեն, 20 թվականին գիտեին ում պետք է հանձնեն և պատրաստ և գնում էին այդ ճանապարհը և հանձնեցին, հիմա արդեն վիճակը մի քիչ ավելի խճճվել է, որովհետև այդտեղ կա արևմուտքի գործոն, արևմուտքը հայտնվել է ստարածաշրջանում, հայտ են ներկայացնում, Իրանն է սկսել հայտ ներկայացնել, և միանշանակ չի ճիշտ եք ասում, թե ումա պետք հանձնել, սա է սրանց համար խնդիրը։ Ով կմտածել իրանց մեջ 2020 թվականին, որ հանձնելու հարցում այս մարդիկ բան են ունենալու, հանձնելու հարցում խնդիրներ են ունենալու, իրականում սրանց խնդիրը հենց դժվարությունն հենց հանձնելու հարցում է, ում են հանձնելու, որովհետև այդ հանձնելը եթե թվում էր, թե նախկինում շատ պարզ է, դե հանձնեցիր պրծար, հիմա էլ չես կարող, հիմա պիտի, այսինքն հանձնելը ունենալու է իր հետևանքները աշխարհական, սրան հանձնեցիր ստեղից են խփելու գլխիդ, նրան հանձնեցիր ընդեղից են խփելու գլխիդ, և քո իշխանությունը չեն երաշխավորելու, հիմա սա է խնդիրը, ինչպես սրանք կազմակերպեն, որ արևմուտքի և ռուսների, թուրքերի, ադրբեջանցիների ընդհանուր առմամբ այդ համաձայնությամբ դա տեղի ունենա, բայց դա չի ստացվում, և ստեղ այստեղ մի հատ եթե թույլ տաք մի հատուկ տենց դիմենք, հա, այսինքն իրավիճակը ներկայացնելով դիմենք հայության, այսինքն այստեղ խնդիրը ոչ թե նա է, որ այս սրանք Հայաստանը ներկայացնողները ինչ-որ մի հարցում չեն ուզում, համաձայնվում են կամ չգիտեմ ադրբեջանական կողմի հետ անհամաձայնություն են, ամբողջ խնդիրը մի հատ արձանագրենք սա, որ իրենք այս հանձնման պրոցեսը չեն կարողանում այնպես կազմակերպել, որ դժգոհ կողմ չմնա, իրենք հանձնում են, հանձնելու են, հանձնել են արդեն, և երաշխավորվի իրենց իշխանությունը, խնդիրը սրանումն է, միջև հիմա որ օրինակ ամբողջը չի հանձնվել, Միջանսկը Զանգեզուրի միջազգ կոչվածը դեռևս չի գործում, ոչ թե նրա համար, որովհետև Նիկոլ Փաշինյանը ստորագրությունը դրել է, չէ՞, նոյեմբերի 9-ի փաստաթղթի տակ, որով մարդը ասել է, որ Հայաստանի տարածքով համաձայն է, որ երրորդ պետությունը վերահսկի, հիմա դա ինչի տեղի չի ունենում, ոչ թե որ նա փոշմանել է կամ չգիտեմ ինչ-որ հրեշտակներ են եկել և նրան համոզել են հակառակը, այլ որովհետև արդեն այդ կատարելու հարցում իրավիճակը փոխվել, չի կարողնա դա անել և մնալ իշխանության, չեն կարողանում երաշխավորել, սա է ամբողջ իրավիճակը, և սա պետք է հասկանանք, սա շատ կարևոր է հասկանալու համար, որպեսզի նաև պայքարի տրամաբանությունը ձևը հասկանանք այս ամենի չի դեմ,
Սկզբում սա կարևոր էր, պարոն Գասպարյան, որպեսզի եւս մեկ անգամ հատուկ շեշտվեր, որ այս մարդկանց խնդիրը հիմա հանձնելու process-ը այդ բառը եւ ճիշտ կազմակերպելն է։ Այո, ճիշտ կազմակերպելն է, փաստորեն այն հարցը, որ կար, որ Արցախը հանձնենք հանգիստ ապրենք, այդ հարցը պարզվում բավականին բարդ հարց է։ Ում պիտի հանձնես, ինչ պայմաններով հանձնես, հա՞։ Նես չի որ հանձնեցիր դու էլի բանես ունենալու, իշխանությունդ պայելու երաշխիքես ունենալու դրսից այդ կենտրոններից, ստեղա բարդությունը։ Իսկին հանձնելը ինքը իրենով դարձել է բավականին իրանց համար, դա իրանց համար, իրանց, չէ, սա բանի կողմը չեմ ասում, ես բարոյական կողմը չեմ ասում, սա խնդիր չունեն հանձնելու հետ կապված, բայց հանձնելը ինքը իրանով տեխնիկապես, որպես տեխնոլոգիա եւ որպես քաղաքական գործընթաց, դարձել է պրոբլեմատիկ։ Եվ մի կարևոր բան եմ ասում, եթե թույլ կտաք, այս վարչակարգի եւ իշխանական համակարգի մյուս դերակատարների միջև խնդիրներ կամ հակասություններ իրականում նրա մեջ է, թե ում հանձնեն, որտեղ էս մի մասն ասում, արի հանձնենք սրան, այսի մեր մեծն է, մեր մեծ աղբերն է, այն մեկն ասում, չէ, գիտես ինչ, արի չհանձնենք մեր մեծ աղբորը, արի հանձնենք էս պայդրությամբ, ում տենանք, ով է ավելի շատ տալի, արի իրան, ու թուրքերն են տալի, կարող է չգիտեմ ով է տալի, այսինքն անգամ իրանց մեջ կոնֆլիկտը, որով դուք նախկին ու ներկա եք անում, հայություն ջան, որով ձեզ փորձում են անել, այդ նախկին ու ներկայի մոտեցումների մեջ մեծ մեծ դեր է զբաղեցնում, մեծ ոչ ամբողջը, թե ում հանձնեն ի վերջո, ասենք օրինակ ուժեր կենտրոններ եւ վերլուծաբաներ կան, որոնք միայն տեսնում են հանձնելը մի ուղղությանը, այն մյուսը կա, որ չէ, ինքը դրոշներով ասում պիտի հանձնենք նրան, այս հարցերի մեջ են իրանք իրար այդ տարաձայնությունների մեջ եւ այս դիսկուրսն են ծավալում եւ ձեզ էլ ներքաշում են այդ դիսկուրսի մեջ։ Եվ այս մեր ամբողջ այս հաղորդաշարի եւ այլ մյուս բոլոր գործունեության մեր կողմից ծավալած հիմնակարը նա է, որպեսզի այս հակահայ դիսկուրսից մենք ի վերջո դուրս գանք։ Ի վերջո դուրս գանք եւ հասկանանք ինչի հետ գործունենք, որ իմանանք ոնց ենք այս ամենի դեմ նառնում։ Եվ հասկանանք, որ պատերազմը չի ավարտվել։ Մենք գտնվում ենք պատերազմի մեջ եւ այդ պատերազմը շարունակաբար հիբրիդային բնույթից անցնում է տակ բնույթի, տակ բնույթից անցնում է հիբրիդային բնույթի, եւ մեր դեմ հիմա կարծես թե հարաբերական, ասենց ասենք, նոր են դադարել կրակոցները, հարաբերական խաղաղություն է, չէ՞, էլ չեն կրակում, չգիտեմ, մի հատ առաջ եկան, մի քանի օր կսկսվեն, հեսա ոչ մի ուրիշ տեղ մի, բայց ընդհանուր մեջ, բայց ընդհանուր առմամբ մեր դեմ հիբրիդային պատերազմն էլ է շարունակվում, եւ այդ հիբրիդային պատերազմի էլեմենտներից արդեն ինչ-որ բաներ, նաեւ ուրիշ բաներ են նշмарվում, տեսեք, այս իշխանություններն էլ դրա մաս են կազմում հանրապետությունում վատանում է քրեացին իրավիճակը, քրեական հանցագործությունները տարեստարի աճի միտում են ցույց տալիս, պետական ինստիտուտները, որոնք դրանց դեմ պետք է պայքարեն, գոյություն չունեն կամ շատ թույլ են աշխատում, այդ պետական ինստիտուտներից մասնավորապես ոստիկանությունը, որ պետք է կանխարգել իշ միջոցառումներ իրականացնի, մենք տեսնում ենք, որ օպերատիվ բլոկը ոստիկանության գրեթե չի գործում, սրանք գործում են միայն այդ հասարակական կարգի պահպանության մասով, Նիկոլի Փաշինյանի իշխանությունը պահեն, գնան ցույցեր ցրեն, չգիտեմ, երաբլուրում թույլ չտան, որ մանի ծնողները, մեր զոհված զինվորների ծնողները ինչ-որ Նիկոլ Փաշինյանի երեսին թքեն, ձերքերը թվերութի բանով զբաղվում են, եւ նրանք զբաղված են, հա, նրանք զբաղված են, հա, այդ մի մասն է, եւ իմիջիալությունը, թմբրամոլությունը, թմբրամոլությունը եւ թմբրամիջոցների ապրելի շրջանառության դեմ պայքարը դարձել է չարիք, դարձել է չարիք, պատկերացեք ինչ է ստացվում, եւ կրկնում էս ամեն ինչը պետական քրեական քաղաքականության բացակայության արդյունք է, սա ոչ թե հասարակական զարգացման ինչ-որ դինամիկ process-ների արդյունք են, կամ չգիտեմ, ես այն են, կամ տեղեկատվական տեխնոլոգիաների, իբր թե չեն կարողանում այդ բանով, այդ Telegram-ալիքներով բաներին հետևել, բայց այդ նարկոտիկը Telegram ինչ-որ մի տեղից գալիս է, չէ՞, որ հայտնվում է դրա, այս ընդդեղից է պետ բռնել, ոչ թե ընդնել Telegram-ի հետևից, այն մի տեղը չգիտեմ, օպերատիվ բլոկն է, էլի ձեր ասած, դուք այն մի տեղը չգիտեք, որտեղից է գալիս, այն մեծ հոսքերն է պետ բռնել, թե չէ դու ընկել ես բանեսանում, քամիեսանում, մի քանի օկել, որոնք վերահսկողությունից դուրս են, ցուցադրաբար դատում են, այդ դուսա գալիս, որ բանի դեմ են պայքարում, թմրամոլության դեմ են պայքարում, հասկանալի է, որ սրանք, տեսեք, հայ մարդու համար ինչ անտանելի վիճակ է ստեղծված, սամանում հայ վրա կրակում են, Արցախում շրջափակման մեջ են, հայ վրա կրակում են, Երևան քաղաքում
հանցավորությունը վխտում է, թմրամոլությունը եւ այս թմրամոլությունը եւ հայրենասիրական բանի սենտիմենտների թուլացումը մեկը մյուսը փոխկապակցված են, այսինքն ուծացումը հայ մարդու եւ մեր հասարակության ուծացումը, հայրենասիրական մղումների թուլացումը բերում են նաեւ նման վիճակների՝ թմրամոլության եւ ընդհանուր առմամբ սպառողական հասարակության տարատեսակ բացական տենդենսների ուժեղացման, հեդոնիստական հասարակություն, որի հիմնական նպատակը քեֆանելն է, կոպիտ ասած։ Այս հասարակությունը վերածվել է կամ փորձում են վերածել հեդոնիստական հասարակության կրկնում են, որի հիմնական նպատակը վայելքներն են։ Վայելքների զուտ մարդիկ ուրիշ բանի մասին չեն մտածում։ Վայելքներն են, բայց ընդհանուր ժանտախտի, ժանտախտ արկայության, ժանտախտ բան, ինչ են ասում, Պյուր վրեմը չունի, հա։ Հիմա այս վիճակն է մեր մոտ, որ ասում քաղաքի փողոցներում կամ չգիտեմ այդ բան հասկանում, բանա այդ հրավառությունները ես կոմենքում լավ է մի քիչ քչացել են հրավառությունները, բայց հասկանում ես, որ հասարակությանը ուծացրել եւ դեգրադացրել են, եւ սա մտածված է արվել, եւ սա եղել է եւ թողտվությամբ, եւ աջակցությամբ, պետական քաղաքականության բացակայության պայմաններում եւ պետական ինստիտուտների բացարձակ անգործության պայմաններում, շատ դեպքերում նաեւ քաղաքական ուժերի եւ քաղաքական տարատեսակ կամ մեդիա ռեսուրսների տիրապետող ուժերի կողմից աջակցության պայմաններում։ Մեր դեմ հիբրիդային պատերազմը շարունակվում է, եւ այդ հիբրիդային պատերազմը միայն դրսի բաներով, օպերատորներով չեն, ներսում դա իրականացնող, տարատեսակ գործիքներ եւ այդ գործիքակազմերին, այդ գործիքներին տիրապետող ուժեր գոյություն ունեն։ Եվ մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք խոսում ենք այդ ազգային ազատագրական պայքարի մասին, մենք պետք է այս խնդիրներն էլ հաշվի առնենք։ Մենք պետք է նաեւ այս կետերը հասկանանք եւ այս կետերի դեմ պայքարենք, այսինքն այն եւ ուժերի եւ գործիքներ, գործիքակազմեր օգտագործող բաների, քաղաքական կենտրոնների, որոնք նպատակ են դրել հենց ներսից մեր հասարակությունը ուծացնել, թուլացնել եւ վերածել իրենք անդեմ հասարակության, որը ի վիճակի չի դիմադրելու հակառակորդին։ Այս ամեն ինչը ուղղված է մեր պաշտպանակության թուլացմանը, եւ այս ամեն ինչը ուղղված է մեր դիմադրողականության վերացմանը, ինքնության վերացման, դիմադրողականության վերացման։ Դե ինքնությունը դա վերջ է, ինչ իրավիճակ ներկայացրած ըստ լեզվի պարոն Ասպերյան, տարիներ շարունակ հայ հասարակության մեջ քարոզ է արվել, եւ հայ ծնողներին, հայ մայրերին, չգիտեմ, ընդհանուր հայության մեջ ասվելա, որ այ տեսեք Արցախը չի, Արցախին չա, դե ձեր երեխաները զոհվում են կամ այլն։ Հիմա էլա չի ասվում, որ 25000 հոգու կյանք փրկվեց, թե հետո 30000 հոգու կյանք փրկեց, իշխոր այդ ցնդաբանական բաները։ Բայց ի՞նչ է ասում, որ հիմա այն մտավախությունը, որ հայ մայրերի կամ հայ ծնողների հայրի մեջ ծնեցին կամ ինչ-որ մասի մեջ ծնեցին, որ եթե ուղարկեն սահմանապահ այնտեղ կյանքին վտանգ սպառնա եւ այլն, չթողեն որպեսի գնա, կամ խաղաղություն կնքեն, ճշնամու արչեվ կքեն, որ գոնե իրանց երեխաներին իբրև թե ապահով պահեն, բայց ստացվեց ի՞նչ, որ այս պայդրությամբ արդեն հայ երիտասարդին, հայ երիտասարդությանը մահացու վտանգ է սպասում հենց իրանց տան մեջ, հենց իրենց բակում։ Եվ սա զուտ նրա համար, որովհետև այո, նրանք կորցում, ասենք մենք ըստ էության կանգնած ենք հայ ազգային, ասենք կանգնած ենք, այսպես փուլում չունենք էլ, հայ ազգային, ազգայնական պետության բացակայությունն է դա։ Եվ այդ հայ ազգային, ուծացած հասարակություն, ասենք չգնանք այնտեղ, որպեսզի իբրև թե չզոհվենք, բայց այստեղ արդեն հասարակության արժեքաբանությունը փոխվել է, մեր ազգային արժեքները հարվածի տակ են, եւ այսօր կրկնում եմ, հա, այդ տարատեսակ նոր արժեքներով, չգիտեմ, LGBT-ներով, թմրամոլությամբ եւ այլն, մեր երիտասարդությունը վտանգված է, եւ ոչ միայն երիտասարդությունը, սա միայն երիտասարդությունը չի սպառնում, եւ պետության, եւ այստեղ հասկանալի է, որ այդ process-ները տարբեր երկրներում կան, բայց պետության քաղաքականությունը այդ ամեն ինչի դեմն առնելու, նորմալ քրեական քաղաքականություն վարելու, թմրամոլության դեմ պայքարելու, խաղամոլության դեմ պայքարելու, հաջորդ չարիքներից մեկը խաղամոլությունն է։
խաղամոլության արդյունքում իշքան ինքնասպանության բանի դեպքեր, իշքան ընտանիքներ են քայքայվում, իշքան մարդիկ են նորմալ սոցիալական իրենց բանից դուրս գալիս, հա, վիճակից դուրս գալիս, դառնում, չգիտեմ, տարբեր տեսակի բաների զո, իրավիճակների զո, եւ այս ամեն ինչը պատահական չի։ Եվ այդ ամեն ինչը ծրագրավորված կողմից, ովքեր ժամանակին եւ հիմա էլ թիրախավորում էին Արցախը, ազգային նպատակները, ազգային երձերը։ Ուզում ենք հասկանալ, լինի, որ այս ամեն ինչը Արցախը հանձնել թեզի շարունակությունն է։ Այսինքն մենք միայն Արցախը հանձնելով չենք կոպիտ ասած պրծնելու։ Արցախը հանձնելուց հետո ձեր երեխան ճիշտը չի գնալու էլ Մարտակերտի տակ ծառայելու։ Ծառայելու Ջերմուկի կամ Սիսիանի տակ, կամ եթե նույնիսկ խաղաղության դարաշրջանը կա ձեր բանակը ցրեն, նրանք հայտնվելու են այդտեղ թմրամոլության ճիրաններում, հայտնվելու են տարատեսակ քրեատիվ իրավիճակներում, եւ ի վերջո այս ամեն ինչը նորից կրկնում են։ Սրանք մեկը մյուսի հետ փոխ կապակցված են, մի ընդհանուր համակարգի մեջ են, որը կոչվում է հայության դեմ տարվող պատերազմ։ Որոնք ասում են, մեր ժամանակն ավարտվեց եւ եկեք ամփոփենք հետեւյալ կերպ, որ այս ամեն ինչից, այս ամեն ինչի դեմ նառնելու միակ ճանապարհը սրանցից ազատագրվելու մեջը։ Այս իշխանական նոխ առաջինը վարչախումբը, որպես անհրաժեշտ նախապայման, մենք դա բազմիցս էլի նշել ենք, բազմիցս, որ այս իրավիճակից դուրս գալու համար կա անհրաժեշտ եւ բավարար պայմաններ։ Անհրաժեշտ ուղղակի կենսական արդեն անհրաժեշտություն է, որպեսզի այս վարչակարգը գնա, ազատագրվենք սրանցից, գնա, այսինքն իշխանությունից գնա, այն իր առասների համար պատասխանատվության կրելով։ Եվ բավարար պայման պետք է լինի, որպեսզի սրանց ծնած, բուծած այս համակարգը չվերարտադրվի։ Եվ այս ամեն ինչի համար պետք է այս ամեն ինչը գիտակցել, եւ այս ամեն ինչը գիտակցելով հանդերձ ընտրել պայքարի ճիշտ ռազմավարություն։ Մենք կարծում ենք, որ ակնհայտ է լինում, որ մեր այսօրվա, հա, նաեւ այս հաղորդումը հենց այդ ռազմավարության մի մասն է, որպես սրա մասին բազմիցս էլ մենք նշել ենք, որպեսզի իրավիճակը հստակ լինի։ Ինչ իրավիճակում ենք, բարդ, ծանր, բայց սա է, պետք է իրականության հետ առերեսվել։ Մենք հիմա փորձում ենք իրականությանը առերեսել մեզ եւ բոլորիս, որից հետո արդեն, որից հետո կհասկանանք ինչպես սրանցից ազատագրվել։ Վարկյան առաջ շուտ։ Կհանդիպենք հաջորդիվ։ Մնաք բարև։